يجب أن يستقيم في الساعات القادمة 20 أكتوبر 2020. Edmin Çoray Jam 4 ne future engine energetiksin kayren lureru hagortume yev gskskin khorakirnerov. Larvatsutyun Arseli mech u Adehmeidi panagi ansarkelin mot. Salam gisheshte nakhakagan ndrutyun gadarelu yev hastadutyunere ashkhurjatsneru garevorutuna. Suryo varchagarki gortsntsutsats e irgrvogh ujin gesse ist Washington Post. Արնվազն 3 քաղաքացիներ վիրավորվեցան, 5 ուրիշներ ցերպակալվեցան, երբ Արսելեն Խուպմե երդասարտներ փորձեցին ներխուժել ավանի բարձունքներ առաջնորդող Ուադեհմեյե շրջանի անցարկելը։ Քաղաքացիները գփողոքեին Արսելի մուտքերուն, բանակի ծերնարգած ապահովական նոր եւ խիստ քայլերուն դեմ։ Անցարկելին հսկող զինվորները գրակփացին օդը ծրվելու համար հավաքված երդասարտները, անոնց մեջ 3-ը վիրավորվեցան։ Արսելի բնակիչներն այև հրգիզված անիվներով ժամանակավորապես փակեցին ավանի գլխավոր մուտքը փողոքելով բանակի քայլերուն դեմ։ Ավելի ուշ սակայն ճամփան վերապացվեցավ։ Արսելի քաղաքապետ Ալեհժեյրի իր գարկին հայտարարեց, թե ոմանք կփորձեն զանազան միջոցներով արհեստական խնդիրներ ստեղծել ավանին մեջ։ Հժեյրի նշեց, թե որևէ դարագարձություն պիտի չլա արսելցիներուն և բանակին միջև։ Անսակայն բանակին գոչուղեց թյուրացնելու արսելցիներուն երթևեկը, նկատի առնելով, որ ավանի բնակիչներուն մեծ մասը գաշխատի արսելի տարածքներեն դուրս ըստ Հժեյրիի։ Բեյրութի երեսփոխաները ներկայացնող պատվիրակությունը այսօր տեսակցեցավ Հանրապետության մուֆտի Շեխ Աբդուլլատիֆ Դերյանի հետ քննարկելու համար ներքին զանազան թղթաձրարներ։ Երեսփոխանները հաստատեցին, որ գզորակցին արսելի մոտ բանակի կորձատրած ապահովական նոր քայլերուն, որպեսզի ապահովին Լիբանանի սահմանները։ Երեսփոխանները նաև շեշտեցին Հզբալային հետ երկխոսության ընթացքին նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի ճշտած երկու թղթաձրարներու քննարկման կարևորությունը։ Սուրիո հետ սահմանային կոդին վրա կերևարված լիբանանցի բանակայիններուն հարազատները շարունակեցին իրենց դեսակցությունները քաղաքական զանազան գոմերու հետ։ Այս ձիրեններ սանոն քերիներու թղթաձրարը քննարկեցին Ալ-Մարա դահոսանքի ղեկավար երեսփոխան Սլեյման Ֆրանջիեի հետ։ Հարազատներուն անունով խոսք արդասանողները գոչուղեցին արակացնելու բանակցությունները և ապահով դուն վերադարձնելու բոլոր կերևարված բանակայինները։ Վարչապետ Թամամ Սալամ հայտարարեց, որ վարչապետության պաշտոնը ստանցնողը պետք է գտնված լա աշխատողներու բանակով մը, որպեսզի հաջողությամբ ընթանան պետական հաստատություններուն բոլոր աշխատանքները։ Սալամ շեշտեց հաստատություններու հասկացողության կարևորությունը և ցավ հայտնեց նախագահական թիրքի դատարկության համար։ Վարչապետարանի պաշտոնյաները եւ լրակրողները ընդունած Ադեն Սալամ մաղթեց, որ երկխոսությունը լա հաստատություններով աշխատանքը վերագենտանացնելու միջոցը։ Անոր խոսքով Լիբանան չի գրնարդարնալ ահապեկչություն հյուրընկալող տարածք, ուստի անհրաժեշտ է աշխատինք կամ աշխատանք տանել ապահովելու համար կերևարված բանակայիններուն ազատ արձակումը։ Խորհրդարանի նախագահն Աբի Հիբրի երեսփոխաներուն գոչուղեց հունվար 7-ին խորհրդարան ներկայացնելու և մասնակցելու նոր նախագահի ընտրության հերթական նիստին։ Իսկ ընդրական հարցերով կազմված խորհրդարանական վարչական և արդարադատության հանձնաժողովի հատուկ հանձնախումբը ընդրական օրենքի թղթաձրարը կքննարկի հարաճիգա 2 շաբթի օր։ Երեսփոխան Բահի Ալ-Հարիրի գետրոնական Բեյրութի բնակարանին մեծ ջաշ սարքեց Իբադիվ նախկին նախարար Մուհամմադ Շատահի և նույն բայթումին հետևանքով ինգած նահատակներու ընդանեկան բարականերուն։ Հարիրը հայտարարեց, որ հավաքին նպատակը համադեղ ցավ բաժնելն է, մանավանդ որ նահատակության օրը գզուկատիպի Սուրբ Ծննդյան և Ամանորի դոներուն միջև։ Երեսփոխան Հարիրի դիտել դվավ, թե նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի գհավադա միացյալ ցավի և ուրախության գաղապարներուն։ Բոլորս գիտենք, թե այսօր ինչու բացակա է նախկին վարչապետը և ինչու մեր մոտ չէ, ասավ Բահի Ալ-Հարիրի։ Իրաքի ոստիկանությունը հայտարարեց, որ Տաժի շրջանին մեջ տեղի ունեցած անձնասպանական գործողության հետևանքով ինգած զոհերու թիվը բարձրացած է առնվազն 19-ի, իսկ վիրավորներուն թիվը 54-ի։ Իրաքի պաշտպանության նախարար Խալիդ Օբայդի մինչ այդ պաշտոնական այցելությամբ ուղվեցավ Իրան, ուր իր պաշտոնագից Հուսեյն Դահկանի և բարձրաստիճան այլ պատասխանատուներու հետ պիտի քննարկե երկկողմանի հարաբերությունները, ապեկչական գազմագերբություններուն թեմ պայքարելու միջոցները, նաև ապահովական համագործակցությունը։ Այս ձիրի մեջ Իրանի շուրայի խորհրդի նախագահ Ալի Լարիժանի հայտարարեց, որ Իրանի զինվորական ուժերը օգնություններ ներկայացուցած են ահապեգիչներուն թեմ պայքարող պետություններուն։ Օրտանանի իշխանությունները միջազգային տաշինքի ղեկավարության դեղեկացուցին, որ պիտի սարեցնեն
Դաիշ գազմագերբության թիրքերը ծիրախտարցնող իրենց հարցակումներուն մասնակցությունը, մինչև որ բացահայտվին ռկայի մոտ չախչախված հորտանանյան ռազմական օտանավին հետ կապվածին մարամասնությունները։ Աբահովական դերեկություններ նշեցին, որ իսլամական պետություն գազմագերբության երկու անձնասպաններ հարցակում կործած են Հոմսի մոտակա գազի հաստատությունները մեկում վրա։ Բայթումներուն հետևանքով սպանված և վիրավորված են քանի մանցեր։ Ամերիկյան Washington Post բարբերականը մինչ այդ հրապարակեց Սուրյո մասին հատուկ դերեկակիրմը, որում մեջ դիտել դվավ, թե վարչագարկի գողքին գրվող ներութիվը 325,000-ին նվազած է 150,000-ի։ Ըստ տեղեկակրին գրվողներու թիվի նվազումին գլխավոր պատճառները մարդկային գորուստներն են, ինչպես նաև բարակդումները վարչագարկի շարքերեն։ Տեղեկակիրը նաև նշեց, որ իշխանությունները փորձած են գրվողներու թիվը վերականգնել, գանչելով հազարավոր պահեստայիններ։ Իսկ այժմ գնացինք ծանցումային դատարի, որ մեր ոչ եւս է Վահան Հովանիսյան։ Մագի Աբովության խորհրդին մեջ Պաղեստինի բեդության ստեղծման վերապերյալ բանաձևը գտնվի մինչև 2014 թվականի ավարտը։ Այս մասին հաստատեց Պաղեստինյան իշխանության գլխավոր բանակնաց Սաեբ Օրեկատը։ Դեղի ունեցած են որոշ տեխնիկ լսումներ, մենք որոշ փոփոխություններ կատարած ենք եւ քվեարկությունը կգրնա դեղի ունենալ որևէ բահուն, ասաց Օրեկատ, մտնելով որ քվեարկությունը շատ եւ շատ մոտ է մինչև այս տարվա վերջը։ Նշենք, որ դեկտեմբեր 18-ին Պաղեստին բեդության ստեղծման բանաձևի նախագիծը ներկայացված է Մագի Աբովության խորհուրդ։ Մյուս կողմը Ավստրիո նախագահ Հայնց Ֆիշեր երեկ հայտարարեց, որ Վիեննա որոշակի բահուն կգրնա ճանչնալ Պաղեստինի բեդությունը, եթե այդ նպաստ է հարցի կարգավորման։ Մագի անդամ բեդություններու սկալի մասը արդեն ճանցած է Պաղեստինյան բեդությունը։ Իսրայելի արձականքեն հասկանալի է, որ այնտեղ մտահոգված են Պաղեստինի ճանաչմամբ եվրոպական բեդություններուն կողմը։ Այդ կարելի է օգտագործել, որպեսզի ավելի հավասարացնենք բնակարանաշինության անզուսպ քաղաքականությունը, ասաց Ֆիշեր, անդրադառնալով Պաղեստինյան տարածքներուն վրա Աբորինի բնակարանաշինության։ Անավել ցույցած է նաև, որ որքան երկար Իսրայել շարունակե բնակավայրերու գարուցումը, այնքան ավելի քննադատական կլինան Եվրոմիության և Ավստրիո թիրքորոշումները այս հարցով։ Այսօր Բեյթ Հանունի անցկեն Գազա ժամանեցին Պաղեստինյան իշխանության համաձայնական կառավարության 8 նախարարներ եւ 45 պաշտոնյաներ, որոնք առաջին անգամ լալով Գուկային արևմտյան ափի Ռամալլա քաղաքեն Պաղեստինի վարչապետը Ռամի Համդալայի գոմե Գազա այցելելը արգելել է յետք։ Այս որոշումը առնված էր Ֆաթահ շարժումի առաջնորդներու բնակարանները տիրախնդրած բայթումներուն լույսին տակ։ Պաղեստինի աշխատանքի նախարարը Մամուն Աբուշալա հայտարարեց, որ պատվիրակությունը Գազայի վրա իր իշխանությունը հաստատած Համաս շարժման ղեկավարներուն հետ կքննարկե շարք մահարցեր, հատկապես Իսրայելյան վերջին պատերազմեն հետո հազարավոր քանթված բնակարաններու վերակառուցման արձը։ Պաղեստինյան աղբյուրները ենթադրեցին, որ հետագային այս պատվիրակության շրջակայության կմիանա նաև Պաղեստինի վարչապետ Ռամի Համդալան։ Այս այցելության զուգահեռ Համաս շարժումի ներկայացուցիչներ խափանած են փախումներու հետևանքով զնողազուրկ 27 երեխաներու, որոնք իսրայելցի խաղաղության գործիչներու գոմե գազմագերբված բարեկորձական ուղևորության շրջանակներու մեջ գազային ուղևորվեին Իսրայել, ինչպես նաև Ռամալլա, հանդիպում ունենալու Պաղեստինյան վարչագարկի ղեկավար Մահմուդ Աբասի հետ։ Ուրանգան զովուն վրա դագավին այրող Նորման Ատլանտիկ լաստանավեն իդալիո ռազմածովային ուժերը հաջողած են բրգել 329 հոգի։ Անոնցմե 85-ը կգտնվին իդալիո ապեր ուղևորվող Սան Ջորջո նավուն վրա։ Ուղևորմը սրդի հետ կապված խնդիրներու պատճառով ուղատիրով դեղափոխված է իդալական Գրոտալիե քաղաքի հիվանդանոց։ Նավուն վրա վերջին տվյալներով դագավին կմնան 149 ուղևորներ և անձնագազմի անդամները։ Վտարի վայրին վրա աշխատին 8 իտալական ուղղաթիրներ եւ 1 հունական սուպեր պումա ուղղաթիր։ Պատրաստության մեջ են նաեւ ռազմաերթևեկային C-130 ուղղաթիրը, որ եղանակային պայմաններով բարելավման բարակային կգրնա միանալ բրգարարական գործողության։ Բրգարարական աշխատանքներուն կմասնակցի նաեւ Ալբանիան։ Գիշերվան ընթացքին բրգարարները 3 անգամ փորձած են լաստանավը դեպի իտալական ապկաշել, սակայն ինչպես հաղորդվի, բոլոր փորձերը անհաջողությամբ ավարտած են։ Նշենք, որ Հունաստանեն Իտալիա ուղվող նավուն վրա հրդեհը պրնգած էր Գիրագե Արավոդյան։ Հրդեհի բահուն նավուն վրա գային 470 անձեր, այդ շարքին ավելի քան 410 ուղևորներ։ Նորմալ Ատլանտիկի ուղևորները խոսած են վախի, Չերմութենե հալող գոշիկներու, ինչպես նաև սաստիկ ծուխի մասին, որ բարձավես անհնար կդարձներ շնչելը։ Ինդոնեզիա ռազմաօդային ուժերու ուղղաթիրը նավթային երկու շերդապից հայտնաբերած է AirAsia Indonesia օդանավային ընկերության գործված Airbus A320 օդանավի որոնման կոդին մեջ։
Փորձագետներ սակայն առայժմ ապացույց չունին, որ հայտնաբերված քարյուղի հետքերը որևէ առնչություն կգրնան ունենալ գործված օդանավին հետ։ Միաժամանակ Ինդոնեզիա օտային երթևեկի պատասխանատուներ հայտնած էին, որ որոնողական աշխատանք տանող ավստրալական օտանավը Ջավայի ձովուն վրա գասկացելի փեգորներ հայտնաբերած էր։ Լրատվամիջոցները իրենց կարգին բարձած են օտային երթևեկի աշտարակի հաղորդակցության պաշտոնյաներուն հետ AirAsia-ի օտաչուներուն վերջին խոսակցության հովանդակությունը, ուր պաշտոնյաներ AirAsia օտանավի անձնագազմին արգելած են այլ պարսության անցնել նախքան օտանավը անհետանալը։ Օտաչուները եղանակային պայմաններով վատարացման պատճառով ուղղության փոփոխություն պահանջած էին։ Ինդոնեզիա ցամաքային ծառայությունները նախ անձնագազմին թույլ տված են փոխել ուղղությունը, սակայն հետո չեղյալ հայտարարած են այդ որոշումը, քանի որ տվյալ պարսության վրա մեկ այլ օտանավ եղած է։ Հետևաբար ցարտ օտանավին և անոր մեջ գտնվող 155 ուղևորի և անձնագազմի 7 անդամներու ճակատագիրը դագավին անհայտ է։ Լիբիո քաղաքացիական լայնածավալ պատերազմ կսպառնա, ասված է ՄԱԳ-ի լիբիո աջակցության մասին հայտարարության մեջ։ ՄԱԳ-ի մեջ կնդատած են իսլամիստներու հենագետ Մսրատա քաղաքին լիբիո ռազմաօդային ուժերու հասցուցած հարվածները։ ՄԱԳ-ի քարտուղար Բանկիմուն բոլոր գոմերուն գոչկուղե աշխատելու, լարվածության թոտապման ուղությամբ և խիզախ քայլեր ձեռնարկելու այդ բռնությանը վերջ տալու համար, որ շարունակվելու բարակային երկիրը կհասցնե քաոսի և պատերազմի, ըսված է հայտարարության մեջ։ Առայդ երեկ լիբիո ռազմաօդային ուժեր ռմբակոծած էին Մսրատա քաղաքը, շղթայազերծած էին նոր հարձակումը իսլամիստներու թիրքերուն վրա, հակատարձելով Սեդրա քաղաքին վրա իսլամիստներու հարձակման, ուր տեղակայված է լիբիո խոշորակույն արդահանող նավթային նավահանգիստը, հրգիզելով քարյուղային 5 պահեստներ, որոնց հետևանքով ալ գդրուկ աճած է նավթի քինը։ Թուրքիո մեջ ասկային փոքրամասնություններու ներգայացուցիչի պաշտոնին ընդրված է ասկությամբ հայ Թորոս Ալջանը։ Ըստ Ագոս Շապատատերտին, Թորոս Ալջան ընդրված է ստանալով 90 կվե։ Ընդրության մասնակցած մյուս տեկնածուն հրեա Սիլվիո Աուդրյան, որը ստացած է 36 ցայն։ Թորոս Ալջան ծնած է 1966-ին Բորսո մեջ, ան մասնակիտությամբ ադամնապուժ է։ Սեպտեմբեր 28-ին 58 տարեկանին երկարադև և ծանր հիվանդութենե ետ Բերլինի մեջ մահացավ հայ հեղափոխական թաշնակցություն գուսակցության բյուրոյի անդամ Գերմանիա մոտ Հայաստանի արդագակ և լիազոր տեսպան Վահան Հովանիսյանը։ Վահան Էդուարդի Հովանիսյան ծնած էր 1956 թվականին Երևան, 1978-ին ավարտած է Մոսկվայի մանկավարժական համալսարանը, 78-80 թվականներուն ծառայած է խորհրդային բանակին մեջ։ Հաջորդ 9 տարիներուն ընթացքին Ներեփունի թանգարանին մեջ եղած է գիտաշխատող և գիտահետազոտական բաժնի վարիչ։ 89 թվականին Հովանիսյան գիտաշխատող էր հնագիտության և ասկակրության ինստիտուտին մեջ։ 90-92 թվականներուն Վահան Հովանիսյան մասնակցած է Արցախի ազատագրական պայքարին, նաև անդամակցած է հայ հեղափոխական թաշնակցության։ 92-95 թվականներուն եղած է հոյթա բյուրոյի անդամ, ապա 95-98 թվականներուն բանդարգված է քաղաքական թերթապատճառներով։ 98-99 թվականներուն անաշխատած է որպես Հայաստանի նախագահի խորհրդական դեղական ինքնակառավարման հարցերով հանձնաժողովի նախագահ։ 99-2003 թվականներուն ասկային ժողովի պատգամավոր էր, ընդրված էր պաշտպանության, ասկային անվտանգության և ներքին գործերու մշտական հանձնաժողովի նախագահ։ 2003, 2007 և 2012 թվականներուն ասկային ժողովի պատգամավոր ընդրված է հոյթայի համամասնական ընդրացուցակով։ Հունիս 12-2003-ին և 2007-ին ընդրված էր ասկային ժողովի նախագահի դեղագալ, հրաժարական ներգայացուցած էր 2008-ին։ Նույն տարին Հովանիսյան դարձած էր հայ հեղափոխական թաշնակցության Հայաստանի նախագահական ընտրություններու տեկնածուն։ 2013 թվականի Թեկտեմբեր 28-ին իր մահեն ուղիղ 1 տարի առաջ նախագահ Սերժ Սարգսյանի հրամանակրով Վահան Հովանիսյան նշանակված էր Գերմանիո Թաշնության մոտ Հայաստանի Հանրապետության արդագակ և լիազոր տեսպան։ Վահան Հովանիսյանի մահվան արդիվ կազմված է կառավարական հատուկ հանձնաժողով։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Լարվածություն Արցելի մեջ բանակի անցարկելին մոտ։ Սելեմ գշեշտե նախագահական ընտրություն կատարելու և հաստատությունները աշխուժացնելու կարևորությունը։ Սուրյո վարչակարգը ըստ Washington Post-ին գործընծուցած է իր գրվող ուժին Գրետե Գեսը։ Ֆյուչերեն ներգացուցին հայերեն լուրերու հաղորդումը ձգտեսուչ։ يجب أن يستقيم في الساعات القادمة 20 أكتوبر 2020.